Երևանի քաղաքապետարանում այսօր Տարոն Մարգարյանը մտավորականների հետ քննարկել է Տիգրան Մեծիարձանի տեղադրման վայրի հարցը։ Ոգևորվելով այն գաղափարից, որ Հալեի գիսաստղի ամենահին պատկերը քանդակված է հայոց Տիգրան Մեծ արքայի դրամի վրա, մեր թվարկությունից առաջ 83-րդ թվականին Անտիոքի նվաճման առիթով քանդակագործ Հակոբ Հակոբյանը երկար ժամանակ աշխատել է և այն հուշակոթողի վերածելու նախագիծ կազմել։ Տիգրան Մեծի հատած այս դրամը նշանակալի արժեք ունի համաշխարհային մշակութային գանձարանում և մեծ հետաքրքրություն ու արձագանքներ առաջացրել ամբողջ աշխարհի գիտական և մշակութային անցուդարձում, ինչը անհետևանք չի թողել նաև հայ մշակութային կյանքը։ Քաղաքապետը ողջունել է գաղափարը, պատրաստակամություն հայտել, աջակցել և առաջարկը ներկայացնել Երևանի ավականու գեղարվեստական հանձնաժողովի քննարկմանը։